Բալտես, ես Խաչիկն եմ, մենք այսօր խոսելու ենք համացանցային անվտանգության մի քանի կարևոր պայմանների մասին։ Այսօր համացանցը մեզ տալիս է բազմաթիվ հնարավորություններ՝ մեր կյանքը հեշտ դարձնելու և արագ ինֆորմացիա ստանալու համար, սակայն այդ լավ հատկանիշների կողքին կան նաև խնդիրներ, որոնց մենք հանդիպում ենք։ Եվ այսօր խոսենք մի քանի կարևոր պայմանների մասին, ինչպես կարող ենք մենք չեզոքացնել այդ խնդիրները։ Համացածի օկտվելիս առաջին կարևոր նախապայմանը հակավիրուսային ցարգերից օգտվելն է։ Եթե մենք ձեռք ենք բերում որևէ համակարգի չերա խոս կամ պլանշետ, պետք է վստահ լինենք, որ դրանք ապահովված են հակավիրուսային ծրագրերից։ Այլապես՝ մուտ գործելով համակց, մենք ոչ միայն կարող ենք շարքից հանել այդ տեխնոլոգիաները, այլև կարող ենք տալ մեր անձնական տվյալները, բաց համացանցում եւ դա կարող է մեզ համար լրացուցիչ դժվարություններ եւ անախոժություններ ստեղծել։ Շատ կարեւոր է նաեւ հիշել, որ համացանցում գտնվելիս մենք այս ու այն կողմ շատ շպետ կենետվենք, որովհետեւ հատկապես կaskazeli անուններ parunakogh գaikherum կամ խաղային հավելվածներում մենք կարող ենք հանդիպել վիրուսների, որոնք կարող են ներմուծվել մեր համակարգիչների եւ հեռախոսների մեջ եւ վարակել ձեզ։ Հաջորդ կարևոր պայմանը մեր անձնական էջերի կառավարումն է՝ ստուգել։ Ա, Հաճախ մենք համացանում դรามադրում ենք մեր անձնական ինֆորմացիան եւ այն հասանելի ենք դարձնում բոլորին, որի կարիքը ընդհանրապես չկա, քանի որ մենք այդ պիսով տալիս ենք մեր տեղեկատվությունը բոլորին, տալով նրանց գործիք մեզ վնասելու կամ ցույց նաեւ սպառնալու։ Մենք պետք է վստահ լինենք, որ կասկածելի կայքերում այդվում նաեւ սոցիալական ցանցերի մեջերում մենք չենք հրաپارակում մեր ուսումնական հաստատության կամ բնակության հասցեն մեր հերրախոսի համարը, տեղեկատվություն մեր ցնողների, հարազատների եւ մեր անձնագրերի բանկային քարտի եւ այլ անձնական բնույթի տեղեկատվության վերաբերյալ։ Մենք պետք է հիշենք, որ մարտու հետ ենք խոսում, քանի որ համացանցային շփման ընդհացքում մենք տեսնում ենք միայն համակարգչի հեռախոսի կամ պլանշետի էկրանը եւ հաջող կործնում ենք այն զգացողությունը, որ այդ էկանի յետևի կողմում նույնպես մարթ է նստած։ Մենք այդտիսով նաևություն չենք ունենում տեսնելու մեր դիմացինի էմոցիաները, միմիկաները, չեն կարողանում լսել նրա ձայնը, տոնայնությունը, ուստի հաջող տարբեր արտիկներով, տարանգալումների մեջ ենք հայտնվում, քանի որ մենք տարբեր կերպ կարող ենք ընդունել միևնույն երևույթը կամ նույնիսկ ասված բառը խոսքի նախադասությունը։ Ուստի շատ կարևոր է հիշել, որ համացածից օգտվելis եւ համացային շփման ընթացքում Մենք չպետք է մտնենք կոնֆլիկտի մեջ, քանի որ համացանցում կոնֆլիկտները բավականին հեշտ են ստեղծվում եւ սակայն դրա�... դրանք լուծելու համար մեզանից բավականին շատ ջանքեր եւ փորձառություն է պահանջվում։ Ուստի պետք է հիշենք, որ համացից օգտվելիս մենք պետք է հետեւենք վարվեցողության ճիշտ նույն կանոններին, ինչ իրական կյանքում պատահական ձևով մի ցանոթացեք։ Սա շատ-շատ կարևոր կանոն է համացանցային շփման ընդհացքում, քանի որ տարբեր արհitectերով, տարբեր մարտիկ փորձում են ցանոթություններ հաստատել հենց համացի միջոցով։ Իսկ բոլորս գիտենք, որ համացանցում շփման ընդհացքում մենք կարող ենք հանդես գալ ոչ միայն մեր սեփական դեմքով, այլ մեր ցանկացած մեր հորինած գերբարներով։ Ոստի շատ կարևոր է որ մենք վստահ լինենք որ այն մարտուհիքտում հետ մենք շփվում ենք այն մարտուհիքտում հետ մենք խոսում ենք դրանք իրական կյանքում եւս մեզ համար ճանոթ են եւ երբեք չշփվենք մարտականցի դու մենք իրական կյանքում չենք ճանաչում այս տեսանկյունից շատ կարևոր է նաեւ որ մենք վստահ լինենք որ մեր սոցիալական ցանցերի եջերի ընկերների ցանքում հայտնված մարտիկ եւս պատահական մարտիկ չեն եւ իրական կյանքում դրանք եւս մեր ընկերներն են եւ գործունեություն են մեզ շրջապատում Տարբեր խաղեր խաղալիս կամ այլ հարթակներ այցելելիս փորձ է արվում նաև այդ հարթակների միջոցով ճանոթություն հաստատել եւ դրանք տեղափոխել արդեն սոցիալական հարթակներ։ Այստեղ եւս դուք պետք է շատ ուշադիր եւ զգոն լինեք, որովհետեւ կարող եք գործիք դառնալ կիբերհանցագործների ձեռքքում, ովքեր կարող են ճանոթության շղարշի ներքո ձեզանից անձնական բնույթի ովerve ինֆորմացիա վերցնել՝ հետագայում այն ծայրդեմ գիրառելու նպատակով։ Մենք պետք է կարողանանք նաև տնօրինել մեր ժամանակը համացածու։ Ցավոք սրտի ժամանակի զգացողությունը բոլորիս մոտ հաճախ այնպես չի ստացվում, ինչպես իրական կյանքում, նաման ավանդ համացում, որովհետև մենք նկատած կլինենք, որ համացացային օկտագորձման ժամանակ մեր վակյանների, ռոպեների, ժամերը նույնիսկ ամբողջ օրը շատ արագ անցնում են եւ մենք նույնի չենք հել նկատում, թե ինչպես անցավ այդքան ժամանակ։ Շատ կարեւոր է, որպեսզի մենք կարողանանք մեր առաջ խնդիր սահմանել եւ համացցիս օգտվել ոչ ավել, քան 2 ժամ հետև համացանցից շատ ժամանակ օգտվելը ոչ միայն վնասում է ինձ, առողջությանը, իմ աճկերին, իմ ողնաշարին, այլև մեզ կախվացության մեջ է գցում։ Իսկ մենք գիտենք, որ կախվացությունը շատ հեշտ է կանխարգելել, քան հետո դրանից ձերբազատվել։ Ոստի ժամանակակային զգացողությունը եւ ժամանակի սահմանափակումը մեր կարևոր խնդիրներից մեկը պիտի լինի համացանցի սօկտվելը։ Մի՞թե վեկ սադրանքներին եւ մի պատասխանեք սպառնալիքներին։ Վստահեմ, որ բոլորիս հետ էլ գոնե 1 անգամ հանդիպել է եւ սոցիալական ցանցերում կամ որևէ խաղ խաղալի իս կամ տարբեր հարթակներ այցելելիս մենք հայտնվում են գայթակղիչ գովազդային առաջարկներ, օրինակ, որ մենք շահել ենք մեքենա կամ հերրախոս կամ խաղարկության հաղթող ենք դարձել եւ եթե մենք հետևենք նմանատիպ առաջարկությունների, նման գայթակցություններին դրվենք, ապա նրանք մեզանից անպայման ուզելու են մեր անձնական որևէ տվյալdata գլինի հերրախոսի համար, հասցե, բանկային քարտի հաշվի համար որ բնականաբար մենք տալով գործիք ենք տալիս որևէ մեկին, ընդ որum անცանոթ որևէ մեկին, մեր դեմ, որը նա կարող է օգտագործել շատ տարբեր աղիքներով եւ անախորժություններ ստեղծել մեզ համար։ Շատ կարեւոր է, որ եթե մենք ստանում ենք անհանգստացնող նամակներ, որևէ առաջարկություն անծանոթ որևէ մեկից, անպայման դիմենք մեզ վստահելի հարազատներին։ Դրան կլինեն մեծ ցնողները, մեր բարեկամները, մեր ընկերները, ուսուցիչները, բայց անպայման դիմենք որևէ մեծահասակին եւ չմտածենք, որ մենք ինքնուրույն կարող ենք լուծել մեր խնդիրները, որովհետեւ որ, որ, նմանատիպ դեպքեր ունենում ենք եւ խնդիրներ իհարկե առաջ գալիս են։ Շատ կարեւոր է, որ եթե ունենում ենք նմանատիպ առաջարկություն, դառնում ենք մեզ անհանգստացնող նամակներ, նկարներ, նրանց անպայման արքելափակենք, հա, ռիպորտ անենք իրենց սոցիալական ցանցերի էջերով կամ այլ հարթակներում։ Ինչպես նաև այսօր համացանցում մենք կարող ենք հանդիպել տարբեր նորույթների, որոնք կարող են մեզ անհանգստացնել։ Այս դեպքում ինձ շատ կարևոր է, որբիսի մենք դրանց մասին խոսենք մեր ցնողների, մեզ վստահելի ցանկացած մեծահասակի հետ եւ պատմենք մեր էմոցիաների մասին, այլ չփորձենք դրանք կուտակել, որոնք հետո մեզ համար եւս կարող են խնդիրներ ստեղծել ստեղծեք վստահելի կայքերի ցանկ։ Համացանցային դիտում ամենաբարձ, ամենախճճված եւ tau-օրինակ երևույթներից մեկը դա ապատեղեկատվությունն է այսօր շատ լեรัտվական կայքեր, շատ հարթակներ, միտումնավոր, գուցե նաև անզգուշորությամբ տարածում են տեղեկատվություն, որը չի համապատասխանում իրականությանը։ Մենք այդտիսի ինֆորմացիան ասում ենք fake news, այսինքն կեղծ ինֆորմացիա, ապատեղեկատվություն, որը իսի մենք չտերվենք այդ ապատեղեկատվության արտածանքներին, որովհետև կեղծ ինֆորմացիան ոչ միայն մեզ տալիս է ճճտված եւ ոչ ստույգ ինֆորմացիա այլև մեզ համար լրացուցիչ լարվածություն եւ ստրեսսի առաջացնում։ Ոստի եթե մենք տեսնում են, կայի, ենք, որ որևէ լրատվական կայք կամ որևէ հարթակ պարբերաբար առաջացում է ապատեղեկատվություն, ապա մենք պետք է միанկամից դա դաթարենք դրանց հետևել եւ արդյունքում ըստ մեր ցանկությունների, ըստ մեր հետաքրքրությունների եւ առաջնահերթությունների ստեղծենք վստահելի կայքերի ցանկ, որտեղից մենք կարող ենք ստանալ ստույգ եւ ճշգրտված ինֆորմացիա։ Մի դարձեք խաղամոլներ համացանցում։ Համացանցային խաղերը ոչ միայն երեխաների յերիտասարդների այլև մեծահասակների սիրելի զբաղմունքներից մեկն են։ Համացանցային դիտույթում մենք խաղերը երկու մասի կարող ենք բաժանել. ինտելեկտուալ խաղեր, որոնք զարգացնում են մեր մտավոր կարողությունները, մարզում են մեր ուղեղը, միտքը, և դրանից կողքին մենք ունենք նաև ժամանցային խաղեր, որոնք շատ դեպքերում իրենց մեջ ագրեսիա, լարացուցիչ լարվածություն, սթրես կամ հոգեբանական այլ ազդեցություն են պատورնակում։ Շատ երեխաներ փորձում են հետևել իրենց սիրելի ֆիլմերի նույնիսկ խաղերի հերոսներին ընդօրինակելով ոչ ցանկալի վարք։ Շատ կարևոր երկու հարց կա, որ մենք պետք է տանք համացանցային խաղերի սօկտվելիս։ Առաջին՝ ինչ ենք մենք սովորում այդ խաղից եւ ինչ է այդ խաղը տալիս մեզ։ Եթե մենք դժվարանանք գտնել այս հարցերի պատասխանները, ապա դա ազդակ է նշան, որ մենք սխալ խաղ ենք ընտրել եւ պիտի վերանայենք մեր խաղերի ընտրությունը։ Պետք է փորձենք նաովին զերծ մնալ կրվի տեսաներ, սպանության տեսաներ агрессия պարունակող խաղերից եւ դրանք փոխարինել ինտելեկտուալ եւ զարգացնող խաղերով եւ հավելվածներով քանի որ նմանատիպ խաղերը որոնք պարունակում են ագրեսիա եւ ժամանցային խաղեր են հիմնականում տարբեր հոգեբանական խնդիրներ են առաջացնում ըստուփ մինչեւ ինքնասպանություն դեռահասների շրջանում եւ մի քանի անգամ մտածեք նախքան որևէ բան վերբերնել համացում Երկար քանչու դեպքում եթե դուք որևէ բան եք վերբեռնում համացանցում, դա կլինի սոցիալական ցանցի ծերեջում կամ որևէ մեկին է գուարգում, դուք ունեք որոշակի ժամանակը հատված դրանից հետ կանգնելու, այսինքն ջնջելու ձեր հաղորդագրությունը կամ ձեր โพստը, որը դուք արել եք ձեր սոցիալական ցանցի էջում, բայց այս դեպքում դուք պիտի հիշեք, որ հնարավոր է արդեն ինչ-որ մեկ այն ողպանել է իր մոտ։ Երբեք մի ուղարկեք ձեր ձեր մտերիմների, հարազատների, ընկերների ընտանեկանanthամների տեսանյութերը լուսանկարները սոցիալական ցանցի edge-ով կամ այլ հարթակերով որովհետև դա ձեր անձնական սեփականությունն է և դուք դա չպետք է հանրայնացնեք եւ հասանելի դարձնեք բոլորին քանի որ դրանք մեզ համար կարող են վող պատճաշ խնդիրներ ստեղծել եւ անախորժությունների աղիտ դառնալ։ Միշտ անպայման որևէ բան վերբերնելու ց առաջ հիշեք, արդյոք դուք ուզենայիք այդ տեսանյութը կամ այն խոսքերը, որոնք դուք գրում եք համացանցում իրական կյանքում ասել ձեր ընկերներին կամ այն մարդկանց, ովքեր ձեզ հետեւում են։ Համացանցը արդեն նշեցի, որ մեզ բավականին լայն հնարավորություններ է տալիս, հեշտացնում է մեր կյանքը, կրճատում է տարածությունը ժամանակը, բայց այնտեղ նաեւ կան խնդիրներ, որոնցից հուսապելու համար մենք պետք է հետևենք այն կանոններին, որոնք ես ներկայացրեցի։ Եթե մենք հետևենք այս կանոններին, ապա միանշանակ կարող ենք որոշակի འགོམով վստահ լինել, որ մենք աջտպանված ենք համաձացում։ Շնորհակալություն։